Սիրելի հայրենակիցներ, հերթական մեր հաղորդումը, որ ամբողջ հաղորդաշարը իհարկե մշտապես մի նպատակ ունի, ավելի հնարավորինս ավելի ճանաչել հայրենիքը, հերթական հաղորդումը այս ծրագրի մեջ նվիրում եմ մեր Հայաստան Հանրապետության սահմաններից դուրս մնացած, բայց պատմական Հայաստանի տարածքում գտնվող գավառներից մեկին, որ ուշ շրջանում ավելի հայտնի էր Ղարադաղ անվամբ։ Ղարադաղը, ներկայիս Ղարադաղը, ըստ էության զբաղեցրել է պատմական մեծ հայքի, Վասպուրական նահանգի ծայր արևելյան Արտևանյան գավառի մի հատվածը, արևելյան հատվածը, և նրան սահմանակցող, արևելքից սահմանակցող Փայտակարան նահանգի ծայր արևմտյան մի գավառ, որ կոչվում է Ալևան։ Այս երկու գավառների, Արտևանյան և Ալևան գավառների տարածքում է, որ հետագայում կոչվել է Ղարադաղ։ Ղարադաղը ուշ միջնադարում գոյացած, այսինքն 17-18-րդ դարերից շրջանառված մի աշխարհագրական, այսինքն տեղանուն է, որ իրականում վերաբերել է Արաքս գետի աջ կողմում տարածվող, նրանից հարավ ընկած մի տարածաշրջանի, իհարկե քարտեզներն էլ կան, կարող եք քարտեզների վրա տեսնել, բայց եթե հասնեք մեր Հանրապետության հարավային կետը Մեղրու շրջան, ապա Մեղրու շրջանի արևելյան հատվածում գտնվող, ասենք, վերջին գյուղերը, որ ունենք, ապա այդ գյուղերի դեմ հանդիման արդեն Ղարադաղի սարերն են։ Եվ այդպես շարունակվում է ներկայիս Արցախի Հանրապետության, ասենք, Քաշաթաղի շրջանով և Հադրութի շրջանով, նախկին Զանգելանի և Ջաբրայելի շրջանների դեմ առ դեմ Իրանի փաստորեն տարածքում այն լեռները, որ կարող եք աչքի անցկացնել, դրանք հենց Ղարադաղի լեռներն են։ Եվ ահա այս տարածքում, Ղարադաղում, մոտարապես մինչև մոտ 50 գյուղեր, մինչև 1800-ական թվականների սկզբները դեռ հայաբնակ էին, մինչև 1820-30 թվականները Ղարադաղը բավական հայաշատ երկրամաս էր, մի գավառ էր, որ ինքը իր հերթին բաժանվում էր 5 գավառակների, յուրաքանչյուրը մինչև 10-12 գյուղ բնակիչ ուներ, և սրանք, ի դեպ, եթե թվարկել լինեմ այս 5 գավառակները, ուրեմն Դզմար կամ Դիզմարն է դրանցից մեկը, որ Ղարադաղի ծայր արևմտյան կողմն է, և այսինքն Դզմար գավառի տարածքը Մեղրու շրջանից տեսանելի է, Մեղրու շրջանի արևելյան հատվածից, եթե հանդիպակաց կողմն ենք նայում Արաքս գետի, արդեն Դզմարի գյուղերն են. Խանագյահը, Ուրգյութունը, Սարդուն, Աղաղանը, Ղշլաղը և Ղուլուտին։ Ղարադաղի մյուս գավառակն է Մեշափարը։ Մեշափարում էր գտնվում Ողան, Մեզգիտ, Կերմանավա, Քլալա, դարձյալ Ղշլաղ և Նեփեշտ գյուղերը։ Հաջորդ գավառակը Քեյվանն էր։ Քեյվանում էին գտնվում Սղըն, Ղասումաշեն, Գյոկտարա, Ասրան, Բերթին, Սուրում, Նորաշեն, Աշրապ և Մհտավու գյուղերը։ Չորրորդ գավառակը Ղարադաղում դա Մնջվանն էր։ Մնջվանում գտնվում էին 5 գյուղեր՝ Վինան, Ամրադյուլը, Քարագլուխը, Սևահողը և Արթանաշենը։ Եվ վերջապես Ղարադաղի գավառակներից են նաև Հասանովը։ Հասանովում ևս 5 գյուղեր կային՝ Նորաշենը, Օղան, Լյումա գյուղը, Ղշլաղը և Վիաքիվը։ Մեզ 2011 թվականին մեր աշխատանքային խմբին հաջողվեց լինել Ղարադաղի տարածքում, բայց բոլոր գյուղերը չհաջողեցինք այցելել, դրանք դեռ մեր ծրագրային աշխատանքների մեջ են և հաջորդիվ անպայման պիտի լրացնենք, բոլոր գյուղերը պիտի այցելել, ճշտել, որտեղ ինչ է պահպանվել, բայց մինչև 10 գյուղեր մեզ հաջողվեց այցելել։ Ես այս հաղորդումով ցանկանում եմ
հենց այն, ինչ որ 2011 թվականին Ղարաբաղում կարողացանք տեսնել մեր այցելությունների շրջանակում, ուրեմն հենց դա եմ, որ ուզում եմ այս պահին ձեզ ներկայացնեմ։ Նշեմ, որ Խանագյահ գյուղն էր ամենատպավորիչը և որ եղել է նաև մարդաշատ մի գյուղ։ Այս գյուղը 18-րդ դարում օրինակ Տաթևի վանքապատկան գյուղերից է եղել և Հարկատու գյուղերից է եղել, ուրեմն։ Հայտնի է նաև, որ 18-րդ դարում եղել է Մելիքանիստ և Խանագյահի մելիքներին է պատկանել Դզմար գավառի գրեթե բոլոր մյուս գյուղերը, այսինքն ողջ գավառը գտնվում էր Խանագյահի հայ մելիքների տիրապետության ներքո։ Սա մինչև 1820-երոսնական թվականները։ Խանագյահում մենք տեսանք գյուղի եկեղեցին կանգուն վիճակում, ասեմ, որ ոչ միայն Խանագյահը, այլև Ղարադաղի բոլոր մյուս գյուղերը հայաթափ են եղել 1940-ական թվականների երկրորդ կեսին, և շատ քիչ հայեր, հատուկենտ հայեր են մնացել տարբեր գյուղերում։ Իհարկե գյուղերի գերեզմանոցների տապանաքարերը տեսնելիս մեզ համար պարզ դարձավ, որ ծնունդով այդ գյուղերից բնակիչներ ճիշտ է արդեն երևի Թավրիզում կամ Թեհրանում էին ապրում, բայց և գյուղն էլ հայաբնակ չէր, բայց մահվանից հետո բերել և ամփոփել են իրենց հարազատները տվյալ անձի ծննդավայր գյուղի գերեզմանատանը։ Եվ օրինակ մինչև 1970-ական, 80-ական, մինչև իսկ 2000-ական թվականների հատուկենտ տապանաքարեր ենք տեսել գյուղերում, որ արդեն կես դար հայ բնակիչ չունի։ Այսինքն սա ցույց է տալիս, որ տարբեր վայրերում վախճանված ծնունդով այդ գյուղացիներին նույնիսկ տասնամյակներ հայաթափումից անց իրենց հարազատները երևի այդ մարդկանց պատգամն է եղել կամ վերջին ցանկությունը, համենայն դեպս բերել և ամփոփել են իրենց ծննդավայրերի գերեզմանոցներում։ Ուրեմն Խանագահում եկեղեցում կից տեսանք դպրոցի ավերակ շինությունը, որ ուներ շրջապարիսպ իր դարպասով, և դարպասի վրա մինչև իսկ մինչև հիմա արձանագրությունը հայերեն դեռ պահպանվել էր։ Ղարադաղի տարածքում մենք նպատակ ունեինք այցելել հայկական նախկին գյուղերից օրինակ Ուրգյութունը։ Ուրգյութուն այցելելու համար հարևան թուրքաբնակ, ազերիաբնակ մի գյուղից էր ճանապարհը սկիզբ առնում, և տեղացիների հետ հարցուփորձից հետո իմացանք, պարզեցինք մեզ համար ճանապարհը, և մեր խումբը բռնեց մի քանի կիլոմետր հեռավորության վրա գտնվող Ուրգյութուն գյուղի ճանապարհը։ Ճանապարհը անցնում էր անտառների, ավելի ճիշտ Նոսր անտառների միջով, ժամանակին սայլի ճանապարհ էր եղել, բայց գյուղը պարզվեց, որ հայերի արտագաղթից հետո այլևս չէր բնակեցվել, և թե գյուղն էր քարուքանդ եղել, և թե ճանապարհն էր կածանի վերածվել, ինչև է ամառվա տապին, որ ամբողջ ճանապարհին աղբյուր չկար և բավական դժվար էր մեր խմբի համար, բայց ինչև է, մենք հասանք Ուրգյութուն գյուղ, այստեղ բարձր խոտերի մեջ, ի զարմանս ինձ, իհարկե ոչ ոք չկար տեղացիներից, և ինչ որ փնտրում էինք միայն մեր հույսով էինք, կարծում էինք, որ կգտնենք, այսինքն օրինակ եկեղեցու փլատակները կամ թե գերեզմանատունը, բայց մեծ ափսոսանքով երկար մեր փնտրումները, բոլոր կասկածելի բլուրները ընդհանրապես հայոց գերեզմանոցները միշտ գյուղերից, գյուղի բնակելի թաղամասերից վեր են լինում, և կասկածելի բոլոր բլուրները այցելեցինք, բավական
ապարդյուն դերեցինք, բայց ուժգյութունում մեզ չհաջողվեց գտնել հայոց գերեզմանատունը, այլ առավել նույնիսկ եկեղեցատեղին, որտեղ մեր ձակագյուղի բնակիչները նշել էին, որ եկեղեցին քանդված է, բայց դե իհարկե տեղը կա։ Մեզ հաջողվեց ուժգյութունում տեսնել միայն բնակելի բազմաթիվ տնատեղեր և մի քանի տուն, որ դեռ տանիքը ունեին փայտյա պատշգամբներով, փայտյա խոյակներով, գեղեցիկ շենքեր, բայց դրանք էլ վերջին, որ ինքնաբերաբար ժամանակի մեջ դրանք էլ կորստյան պիտի մատնվեն։ Իդեպ տարիներ առաջ 1970-ականներին ուրյութուն է այցելել ճարտարապետ Արմեն Հախնազարյանը, և երբ որ համադրում ենք Հախնազարյանի կատարած լուսանկարները մեր լուսանկարների հետ, տեսնում ենք, որ շատ բան է փոխվել։ Արմեն Հախնազարյանի այցելության ժամանակ գյուղը դեռ մի քանի ընտանիք բնակիչ է ունեցել, և դրան շնորհիվ բավական շեն, տնամերձ հողամասերը մշակված, և այսինքն բարեշեն տեսք ուներ 70-ականների սկզբներին, մինչդեռ այսօր միանգամայն գյուղատեղի է։ Մեզ հաջողվեց Ղարադաղի տարածքում լինել Ողան գյուղում։ Ողանը նշանավոր է նրանով, որ 19-րդ դարի վերջերին այս գյուղի կալվածատերն էր Թումանյան ընտանիքը։ Թումանյան ընտանիքը Ղարադաղում էլի գյուղեր է տիրապետել, օրինակ նրանց հիմնական նստավայրն էր Վինա գյուղը, ուրեմն Վինան, Ողանը, ինչպես և Քարագլուխ գյուղը, սրանք այն գյուղերն էին, որ պատկանելիս են եղել Ղարադաղի վերջին հայ կալվածատերերին, որոնք Թումանյան ընտանիքն էին ներկայացնում, և հենց այս Թումանյան ընտանիքն էր, որ Ողանում ուներ ապարանք, իշխանական կալվածատիրական մի ապարանք, եռահարկ, հսկայական մի շենք, կից այլ կառույցներ, ամենը ներառված անկյուններում բուրգերով հզորացված շրջապարսպի ներքո, և իսկապես տպավորիչ մի հուշարձան, ամենավերջին հայկական իշխանական տներից մեկը ըստ էության։ 1970-ականների սկզբներին Արմեն Հախնազարյան նույնպես տեսել է, այցելել է Ողան և լուսանկարել այս իշխանական ապարանքը, բավական քայքայված և կարծես ավերումի արդեն դատապարտված վիճակում մեր այցելության ժամանակ 2011 թվականին մի տեղացի մարդու հանդիպեցինք, որը շատ-շատ տխուր էր, և տխուր էր այն բանի համար, որ ինքը իր միջոցներով սկսել է նորոգել և էապես նորոգել էր, և իր ասեմ բավական ճիշտ հին կառույցին հարազատ, այսինքն շեղումներ գոնե ես չտեսա, բայց Իրանի հուշարձաների պահպանության այդ հաստատության կողմից իր աշխատանքները արգելվել էր շարունակվել, նշելով, որ սա պատմական հուշարձան է և դու իրավունք չունես քո ուզածները անես, թեկուզ և իր ուզածները փաստորեն շատ չափի մեջ էր, այսինքն ամեն ինչ։ Դուք դա կարող եք տեսնել մեր կատարած լուսանկարներից և համատել։ Այնուամենայնիվ մարդը տրտմության մեջ էր, որ ահագի ծախս էր արել, և բայց նաև զրկվել էր այդ շենքը տիրապետելու իրավունքից։ Մեզ Ողան գյուղում հաջողվեց լինել հին Ողան գյուղատեղիում, ուր որ հասանք մոտ 2 կիլոմետր անտառների միջով մի հնամենի ճանապարհ անցնելով։ Մեր բախտից կարող էինք և չգտնել, որովհետև չունեինք ուղեկից առաջնորդ, և միայն բացատրությունների հիման վրա էինք մեր ճանապարհը բռնել, բայց կարելի ասել բախտի բերմամբ, որտեղ խիտ մացառների և ծառաստանի մեջ էր գտնվում խարխլված եկեղեցին, այնուամենայնիվ մեզ հաջողվեց տեսնել այդ եկեղեցին, միանավ բազիլիկ հորինվածքով մի թաղակապ կառույց էր, և բայց ինչպես պարզվեց, այստեղ գանձախույզները բավական վնասել էին կառույցը, օրինակ եկեղեցու մուտքի բարավորը, որի վրա
ըստ Արմեն Հախնազարյանի կատարած լուսանկարի տեսնում ենք նույնիսկ գյուղի անունը Ողան արձանագրած, ահա այդ քարը այլևս տեղում չէր, նաև շատ ուրիշ ավերումներ թե ներսում, թե շուրջը փորփրած ամենտեղ գանձախույզների ձեռքով, թե հայոց եկեղեցում, ներսում կամ դրսում պիտի գանձեր գտնեն։ Արդեն կառույցի մի կերպ վերջին երևի միջոցները ներդնելով, մի կերպ անմշակ քարով սրբատաշեն միայն մուտքը, այսինքն այդքան վարպետներին ծախս չէին կարող հատկացնել, որ ավելի սրբատաշ մասեր ունենար շենքը կամ լիներ համակ սրբատաշ էլ առավել, այսինքն շենքի կառույցի տեսքից արդեն հասկացվում է, թե ինչ խեղճ միջոցներով է շինարարությունը գլուխ բերվել, և այս իմաստով միայն ցավ ենք ապրում, որ գանձախույզները, տականքները ամեն ազգի մեջ կան, մեր մեջ էլ կան, այդ պատճառով, այդ հույսով անվերջ քանդում են մեր կառույցները։ Ողանի տարածքում մի անտարով պատված բլուրի գագաթին և լանջերին նաև գյուղի գերեզմանոցը մեզ հաջողվեց տեսնել, որ հիմնականում ուղանկյունաձև տապանաքարեր էին, մեծ մասամբ արձանագիր, թվագրվածները վերաբերում էին 17-րդ դարին և մինչև 20-րդ դարի տապանաքարեր կային։ Իդեպ Ողան գյուղում գուցե և ավելի է գործել, բայց հայոց դպրոցի գործնեության վերաբերյալ մինչև 1930 թվականի տեղեկություններ կան։ Իհարկե դպրոցը հնարավոր է, որ գործել է մինչև 1940-ական թվականները, երբ գյուղը հայաթափվեց։ Ղարադաղի հաջորդ գյուղը, որ մեզ հաջողվեց այցելել, Քլալան է։ Քլալա գյուղում հայկական եկեղեցու վերաբերյալ մի տեղեկություն կա, որ դեռևս 1896 թվականին այս եկեղեցին գտնվել է ծայրահեղ քայքայված վիճակում, և տեղացիները մտադրվել են հինը քանդել ու նորը դրա փոխարեն նոր եկեղեցի կառուցել։ Մեզ հանդիպած, Քլալա գյուղում հանդիպած տեղացիներից մի ազերի, որը նշեց, թե իր հայրը, որ հաստատվել է այս գյուղում, այդ պահին դեռ երկու հայ բնակիչ է եղել։ Հա, չի տանը, բայց դեռ չի քիչնիշրան։ Մենք նիմերն ու թայնան իքտրաֆլար olmuştu։ Հա, որտեղ մուսալմաններ եղել, ելերեմ զոր գալմիշտիլեր, կողմիշտիլեր։ Մա որ եկել եմ իմ հայրս, էստեղ տեսել եմ երկու հայ։ Ehtimalen ki onlar o zaman onlar ha orayı marat geldiler. Da bunlar ihtimalen onda o kent yokmuş. Aslında ben de ne açın için gal aslında mer büyüğü evet nerkin ev verini aran ki ne açın için gal. Yes pokreyi hiç şuma. Ben kiran imarat eyin kasım. Bak çem manım yegi geçti yerden boş. Boş yer este koç ender yegi geçti çem işi. Bak eder arfen harap bir ab benat. Bak ender me aç karuç kar. Este pader süste var. Este aslında padere այս շաղախը ցույց տվա, այս շաղախով սարված պատերը հայերից է մնացած, իսկ բետոնիները մերնած։ Հա, այստեղ ասում է Քալալե Արամանայա գոչվե, այս գյուղը, հետո փոխեցին Քալալե Օլիաս։ Մոտերանում հայերի հետ աշխատել եմ, քիչ գիտեմ։ Շատ լավ է ես նամ գործի, ուլարի մտամ ան։ Ուլար բիներեմ, հա։ Եվ ասեց, որ հայոց եկեղեցու գոյության մասին որևէ տեղեկություն չունի։ Սրանից ես միայն ենթադրություն կարող եմ անել, որ 1856 թվականին այդ քայքայված եկեղեցու փոխարեն թերևս նորը նույնիսկ չէր կառուցվել, և դրա համար տեղացիները նույնիսկ չէին հիշում։ Ինչ վերաբերում է գերեզմանոցին, ապա այն տարածքը, ուր որ գերեզմանատեղին էր եղել, հերկված էր, այդ տարածքը նույնպես այդ բարի ազերին չզլացավ, մեզ առաջնորդեց, և այն ինչ որ տեսանք, ուրեմն տեղում ոչինչ չկար։ Քալալայից բացի Ղարադաղի տարածքում մեզ հաջողվեց լինել նաև Սևահող, Քարագլուխ, Վինա գյուղերում, որոնցից հատկապես Վինան չափազանց